Ես իմ Անուշ Հայաստանի արևահամ բառն եմ սիրում։ Մեր հին սազի ողբանվակ լացակումած լարն եմ սիրում։ Արնանման ծաղիկների ու վարդերի բույրը վարման։ Ու Նաիրյան աղջիկների հեզաճկուն պարն եմ սիրում։ Սիրում եմ մեր երկինքը մուկ, ջրերը ջինչ, լիճը լուսե, արևն ամռան ու ձմեռվա վիշապաձայն բուքը վսեմ, մթում կորած խրճիտների անհյուրընկալ պատերը սև, ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում։ Ուր էլ լինեմ, չեմ մոռանա ես ողբաձայն երգերը մեր, չեմ մոռանա աղոտք դարձած երկաթագիր գրքերը մեր։ Ինչքան էլ սուր սիրտս խոցեն արյունական վերքերը մեր, էլի ես որբ ու արնավառ իմ Հայաստան յարն եմ սիրում։ Իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, նարեկացու քուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհ անցիր Արարատի նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս փառքի ճամփա ես իմ մասիս սատն եմ սիրում։